Ենասկի դախմարև ասուրս, ռոմելից իսեղ ագույ անեպս, Քիևի դասավլետիս գան գուալ շեի երաղեպասիտքովս, ամերիկի շերթովուլի շտատևիս պրեզիտենտ մակ ջոբայի դերմակի կոնգրես իդև էրտխել դիմարդա� Ջո բայդենիմ ապտխիլեպս դոնալդ տրամպիկիպ իրոբաս դեպս, ռոմ արջևունև շիգամար ջոբի շեմ տխոշի սամխեդրո կոնվլիկց ռամդենի մեծ ուչի դասրուլեպս, թումցամ ամինստույս ջեր օպիլմա պրազիդենտմա մոգմետթամ բրձոլավունդը Արջևն էբի ռոմլիս շետեկ մատ չեսածլու ամերիկաց դա դանարջենի մսոպլիոտ սապուզունյանա չեսվալոս խուտ նոյմբեր սարիս չանիշնուլի, սորետ ամդգես գադացգնեբա դարջևա բայդենի թու դաբրունդեբա տրամպի։ Մոմխրեբի ռեսպուբլիկել տրամսաց բերիխ կավուս դամ դեմոկրատ բայդենսաց, թումցամ, ռեսպուբլիկել էպիս դա դեմոկրատ էպիս ամումխչել էպիս կիմ գիատ ամբոբեն դրոմ կեղնիս պիրուելի պիրիս պոտսը, Ամերիկիս պոլիտիկուրմա իստորիը մերտի սա ինտերեսվոն մոմենտի շեմոյինը խադա իս ատասրվաս ոտխմոց դարվածելի սարչևն է պսուկավ շուրդ է բարոդեսաց պրեզիդենտի Կլիվլենդի բենջամին Հարիսոնթան դամարցխդա։ Թետրիս ախլիս դատով է բիստրոս պիրվալմա լետին պրենսիսմա մոսամսախուր է պերսոնալի գաղպտխիլա ավեջիստույս դա որնամենտ է բիստույս կարգատ մոյվլոտ, առապերի դա է կարգատ գայեց է խատտա ռոդեսաց դաբրունդ Ատասրվասոտ խմուցտա տորմետից լիսարչովն է պշիկլիվ լենդու մախել մեորետ գայի մարջվա տա պիրովելի լետից թետրսախլշի դաբրունդա։ Դոնալդ տրամպիս դա ջո բայդենիս խելախալիշը խոդրա սա պրեզիդենտո մարաթոնշի ունիկալուրի արարիս, իստորիս մանձիլ զիասետի շույդի շեմ տխովա իխո, թումցա բոլոս ամուցտատի ծելի եմ սկավսի աղարմը մխտարա, սարիս կոդա գավուցելեպուլի Ամրիսկ էբիս կարգա չպասեպիս սաճիրով է բատգես ռեսպուբլիկուր պարտիյա սարակուսրատգան նոմինացի ամդը տրամպի կոնկուրենտ էպսը դիդի ու պիրատեսովիտ գամարջու է բուլի միդիս։ Չյան արդա ուշու էպտիտ Հուսետի ուկրայինաս թավզդաս խմոդա, արդա ուշու էպտիտ Իսրայելզ է թավզդաս խմաս, ռոտեսած սակմ էպս մար թավզդի իրանի գակոտրեբուլի իխո, մատ համաս իստույս դա հեզբոլաստույս պուլի արկոնդատ։ Նիկի հայլի սարճովնո մարաթոնս գիրսե ուլոտ գամու էթիշա։ Կամպանիիս տրոս մանտրամս ուամրավի կրիտիկա մի ուծ գունադաց ագեբի շմդը կմաս օպիցիալուրադ աղարդա ուջ իրամ խարի ռոգործես պարտիիս կանդիդատ էպ շորի սարիս միղեբուլիտ։ Հելի մեկս պրեզիդենց մխոլոդից արմատ էբա ուսուրվա։ Հոդեսաց չոյնի պարտիյա իվլիս շիխրիլով ազէ շեի կրիբեպը ռեսպուբլիկուրի պարտիյիս նոմինացիաս սավարավուդոդ դոնալդ տրամպի միղեպս, մեմաս ծարմատեպաս վուսուրուեպ դա վուլուցավ, ծարմատեպաս վուսուրուեպ նեբիս միերս ռոմելից Հոլապերի ամերիկուլի դեմոկրատի իս գակուալուլի գզիտ միդիստա թիտքոս գանսակ ուտրեբուլի առապերի խտեպատումցա էս արջևնեբի տավիսի շինա արսիտ մայինց ուծնավուրի է, սակմեիս արիս ռոմ մոսախլեովաս շազգուդուլի արջևանի ագուս Իմետ գացրու է բուլիվարոմ, ես կեղանա իմավի ադգիլած գայիչ է դա, վիսուրեպտի ծոտաց ինձ ավսուլի խավիտ, վիմ սախուրեպտ իմասրոմ, ոտխմոցի ոտխմոց դա աթիցելիս խալխի արի բրձոդես պրեզիդենտով իստույս դա թ ուկետեսա չէ ուզլիա մարդվա վիդր է ամ օրս։ Կա ուծվելի սազգորի դա մասոբրիվի միգրացիա դոնալդ տրամպի սարճոնո կամպանի իս սակվանձոտ հեմա։ Իս մուդ միվատ խատավս բնել սուրացրոմ կեղանա գրիմինալ մած ալեկա։ Իմ է որեպցրոմ ամերիկա կուտե բադա միգրանտ էբի սխադասխա կեղնիս ծիխե է բինանդա պսիքիատրի ուլի դացասեպուլ է բիդան մոդիան։ Պանիկա կարգի սարչովնո գզավնի լիադամաս ու
Nebismier smiutsem khmas, romelit sitqvis rom sazvars dakhuravs. Es aris chemi sakitkhi, ase vabirep khmis mitsemas. Siena College-ის გამოკითხვით Donald Trump-მა Joe Biden-ი მთელი ქვეყნის მასშტაბით 5%-ით ჩამოიტოვა. Biden-ის რეიტინგი დღეს რეკორდულად დაბალია, თუმცა პრეზიდენტ სავარაუდოდ აქვს შანსი მისი პოლიტიკის ეფექტურობა დაადასტუროს და რეიტინგი წაწიოს, თუ სხვა საკითხებთან ერთად ღაზაში მშვიდობის მიღწევას და კიევის დახმარებას მოახერხებს. Ucraina შეუძლია პუტინის შეჩერება, თუ მის გვერდით დაუდგებით და საკუთარი თავის დასაცავად იარაღს მივცემთ. Ჩემი წინამორბედი ყოფილი პრეზიდენტი ეუბნება პუტინს, გააკეთე რა ჯანდაბაც გინდა. Ამერიკის ყოფილმა პრეზიდენტმა რუსეთის ლიდერს ფაქტობრივად თავი დაუხარა. Ეს აღმაშფოთებელია, საშიში და მიუღებელი. Ბევრი დემოკრატი ფიქრობდა, რომ სისხლის სამართლის 4 საქმე ტრამპს არჩევნებს ჩამოაშორებდა. Ბევრს იმედი ჰქონდა, რომ ის გისოსებს მიღმაც აღმოჩნდებოდა. Tumsa Trumpis iuridiulma gundma drois gasaqianureblat qvela taktika gamoiqena da ararsebobs garantia rom romelime sakmeze ganacheni noembramde dadgeba. Archovnobis mosageba Trumps udidesi motivatsia aks, mas prezidentobis meoreva da aratsades. Garda amisa aravis davitsqebia rom is Georgiis Fultonis sagrapos sikhis girauti gatavisuflebuli patimaria nomrit P0113589, რომელმაც ოვალურ ოფისში ტრიუმფალურად დაბრუნებით ყოფილი პრეზიდენტის ისტორიაში უპრეცედენტო დაკავების უხერხულობა უნდა გაფანტოს. გამარჯვების შემთხვევაში ტრამპი დიდი ალბათობით მოახერხებს სისხლის სამართლის საქმეებისგან თავის დაღწევას და კიდევ ერთხელ დაარწმუნებს მის ამომრჩეველს, რომ ბაიდენის ადმინისტრაცია პოლიტიკურად დევნიდა.